Это очень хороший инструмент, который мне сразу понравился. Я его выбрал из нескольких инструментов, которые мне представил Самвел. Звук, тембр, голос напоминает голос старых итальянских инструментов. Сделан он великолепно. Я думаю, что он, как и мастера его коллеги, он руководствуется, он мне об этом не говорил, но он руководствуется, в общем, примером Антонио Страдивари. Са тагандавор дзютакахар, ханрапетутян, жоуртакан артист Рубен Ахароняни картикне. Սամվել Երիցյանը ավարտել է Երևանի պետական կոնսերվատորիայի ջութակի բաժինը, նրա ուսուցիչն եղել պրոֆեսոր Լաչա Բոգդանյանը։ Դեռ ուսանող էր Սամվելը, երբ ընդունվեց հեռուստատեսության և ռադիո հաղորդումների պետական կոմիտեի սիմֆոնիկ նվագախումբ որպես ջութակահար, երկար տարիներ աշխատեց այդ նվագախմբում, եղավ նվագախմբի կոնցերտմայստերը։ Ուսանողական շրջանը, ինչպես եւ բոլոր ուսանողների մոտ, երիտասարդություն, ուրախություն, ընկերական շրջապատ, այդ բոլորը կար ինձ մոտ, բայց գալիս էր մի պահ, երբ նվագելուց բացի արդեն տան միջավայրն էր խոսում, եւ ես տեսնում եմ, թե հայրս ինչ կրտնաջան աշխատանքով ինչպեսի գործիքներ է ստեղծում։ Նվագելը լավ է, հետո մի շրջան եղավ եւ արդեն պիտի ընտրություն անես, համատեղել այնքան էլ հեշտ չէ ջութակահար և ջութակի վարպետ։ Իհարկե երկուսն էլ արվեստին մոտիկ կանգնած աշխատանքներին արվեստ իրենից ներկայացնում։ Եվ հետո զգացի, որ իմ կողքից մեծանում եմ երեխան Սյուզին, որը օժտված ջութակահարի է, և ես մտածեցի այսպես, որ ավելի լավ է ջութակահարություն որպես աշխատանք ես դադարեցնում եմ, սկսում եմ շարունակել երկրորդ ճանապարհը, գործիքաշինությունը, իսկ այն կարոտ, այն զգացմունքները, այն ցանկությունները, որ մոտ իհարկե բնականաբար պետք է առաջանա բոլոր ջութակահարների երաժիշտների մոտ, ես արդեն կարողացա մեղմացնել այդ ցանկությունները Սյուզիի հետ աշխատելով, պարապելով, իհարկե իրեն հիմնական դասատուն պրոֆեսոր մնում է Արտաշես Մկրտչյանը, Հարգարժան պրոֆեսորը, լավ, շատ լավ երաժիշտը, բայց իմ ցանկությունները ինչ որ կա, այն ինչ որ ես զգում եմ, ես էլ եմ կարողանում, աշխատում եմ նման ձևով իմ ներքին զգացողությունը որպես ջութակահար բավարարել։ Սյուզի Երիցյանը սովորում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, չնայած դրան արդեն միջազգային մրցույթի դափնեկիր է, վերջերս արժանացավ երկրորդ մրցանակի Խաչատրյանի անվան մրցույթում և ունի բավականին հարուստ համերգային գործունեություն։ Thank you.
Հետագաշինության դպրոցի հիմնադիրներ եղել Սամվելի Պապիկը, Շահեն Երիցյանը։ Հետագաշինության վարպետներից է եղել և Հակոբ Երիցյանը։ Բացի եվրոպական գործիքներից, Հակոբ Երիցյանը ստեղծել է նաև հայկական վագրաններ. Սաս, Թար, Քամանչա, Ութ։ Հակոբ Երիցյանը մասնակցել է հայրենական մեծ պատերազմին, պարգևատրվել է բազմաթիվ մեդալներով։ Հիշում եմ Քամանչայի աշխատանքի ժամանակ նա 2-3 տարի աշխատեց այդ կոմպոզիցիայի վրա, այդ ճանաղի վրա, որին այդ զադավներով աշխատանքը կատարեց, ավարտեց, եւ նա միշտ հիանում էր, եւ ոչ միայն ինքը, այլ մեր անվան երաժիշտներ, Արամ Մերանգուլյանի անվան ժողովրդիկների անսամբլի համիթի երաժիշտները երբ գալիս էին, ես քանի դեպք եմ հիշում, որ գալիս նվագում, համարվում են, եւ առաջարկ էր արվում, որպեսզի իրենք գնեին, բայց հայրս ասում էր, որ դա իր միակ աշխատանքն է եւ պիտի մնա իր, այսինքն Երիցյանների որպես իր կողմից հիշողություն, որպես լավ աշխատանք։ Հայրիկը համեմատած ինձ հետ շատ ավելի ունիվերսալ էր իր վարպետության և տարբեր երաժշտական գործիքներ պատրաստելու առումով։ Այն որակը, որ ինքը հասցրեց երաժշտական գործիքները, հենց կոնկրետացնեմ ավելի կանոնը, ես հիշում եմ, որ մեր անվանի երաժիշտները Անժելա Աթաբեկյանը, Հասմիկ Լեյլյանը գալիս էին, այլ շատ Անժելա Աթաբեկյանը, որ տարիքային իմաստով ավելի բարձր է կանգնած, միշտ ասում էր, որ կանոնը 24 ձայն է եւ չի բավարարում երաժիշտներին, ասենք ժամանակակից հայկական ստեղծագործություններ նվագել, եւ հայրը շատ մտածելուց հետո, հիշում եմ, դա 60-ական թվականներն էր, 60-ականի կեսերին, եւ արդեն 24 ձայն է հենց ինքն էր, որ առաջինը ստեղծեց 26 ձայն, այսինքն հասցրեց 26 ձայն, 2 ձայն ավելացրեց, որը շատ մեծ հնարավորություն է տալիս ստեղծագործությունների ցանկը ավելի լայնացնել, այդ առումով այդ նորամուծությունն է։ Հետո հիշում եմ նաեւ իրեն կանոնը, որ մեր կուլտուրային նախարարությունը 65 թվականին իրեն պատվիրեցին Գերմանիայի Բախի անվան թանգարան կար Էզինա քաղաքում, եւ այդ ոգևորությունը, որ ինքը ոնց լարված օրերով աշխատելով, աշխատում էր հիմնարկում, հետո գալիս էր տանը իր արվեստանոցին, եւ այդտեղ ստեղծեց այդ գործիքը, եւ մեծ շուկով հանձնվեց Գերմանիային, կարծում եմ, որ հիմա նորից այդ Գերմանիայի քաղաքում է իր պատրաստած, դա իրեն լավագույն ոսկե շրջանն էր։ Ինչպիսին է քո վերաբերմունքը այդ ջութակին, որովհետև փայտը, ինչպես դու ասացիր, բայց ամեն դեպքում ինչ-որ շնչառություն զգում ես։ Անպայման, բացի նրանից, որ ես այդ գործիքը շատ եմ սիրում, զուտ իր հնչողության տեսակետից որպես աշխատանք, ինձ համար բնականաբար շատ թանկ է, որտեղ պապիկիս աշխատանքն է։ Բացի նրանից, որ ասենք գործիքը տարիների ընթացքում իհարկե հարազատ է դառնում, որտեղ քեզ հետ միասին ինչ-որ ճանապարհ է անցնում, այսինքն ամեն անգամ բեմ բարձրանալիս ինչ-որ մի հարազատ բան ես դու այդ գործիքի հետ սկսում ապրել, բայց ավելանալով են հանգամանքը, որ պապիկի պատրաստածն է, հուզմունքը շատ մեծ է, պատասխանության զգացումը։ Համերգներից հետո վերջին շրջանում պապիկը արդեն ձայնագրություններով էր լսում համերգները, այսինքն իմ ելույթները, պետք էր տեսնել նրա ոգևորությունն ու անսահման երջանկությունը,
Вот, երբ որ գալիս էինք, ասենք, տուն, ծնողներս երաժիշտ են, բնականաբար այդ ստեղծագործական պրոցեսը, որ ես ինչ բանը լավ էր, մյուսը վատ էր, երրորդավոր էր, ու պապիկի ոգևորությունը դրա այդ մեկտեղ, որ ոչինչ, մյուս անգամ լավ կլինի, այսինքն, իհարկե, ես հասկանում եմ նրա երջանկությունը, որտեղ մեր իր թորնիկը իր պատրաստած գործիքով է նվագում. Ներկա եմ եղել, թե ինչպես հայրս և պապիկս երբեք ջանք չեն խնայել փայտին կյանք տալու համար, և նրանք իմ մեջ սերմանել են աշխատասիրություն, միշտ հիշում եմ, թե ինչպես էր պապիկս կրկնում, տաշածքարը գետնին չի մնա։ Մանկությանս ամենակարծր հիշողություններից է պապիկիս հետ շաշկի խաղալը, միշտ բարի, համբերատար, տան փոքրիկի նկատմամբ, երբեք չեմ մոռանա նրա հայացք, և ուրախ եմ և հպարտ, որ ծնվել եմ այս ընտանիքում, երաժիշտների ընտանիքում, որտեղ միշտ իմ է ստեղծագործական մթնոլորտը և իհարկե ներկա է փոխմբռնումը։ Очень таким веселым человеком, идущим на контакт. И я всегда помню, что вот во время дней рождения, праздников, когда собиралась вся семья, он бы как играл роль тамады. Без него было скучно. Вот все тосты, все это произносил он. И вот это оставило такое глубокое впечатление. А не потом он очень любил играть нарды. Вот мы с ним все время часто сидели, играли. Не любил проигрывать. Ну, а вы выигрывали или нет? Ну, иногда. Потом, помню, как приходили, допустим, посетители, как он разговаривал, часто беседовал. Не только вот пришел, отдал скрипку и ушел, а шел такой тесный контакт между людьми. Он интересовался их жизнью, спрашивал какие-то подробности, люди раскрывались, и было очень интересно наблюдать вот за всем этим. Потом он очень много работал. И вот мы со стороны вот наблюдали все время, какая работоспособность. И вот она от дедушки передалась также и папе. Ինձ թվում է, եթե պապիկը ողջ լիներ եւ այն տարիքում լիներ, որ ինձ սովորացներ արևելյան գործիքներ պատրաստելը, իհարկե սիրով փորձեի պատրաստել, բայց ես պատրաստել եմ 3 հատ ալտ, որը առաջինը պապիկը դեր ողջ էր, որ պատրաստեցի եւ շատ ուրախ էր, շատ գնահատում էր։ Ես պապիկիս շատ էի սիրում, ես կրում եմ հպարտությամբ իր անունը։ Ես հիշում եմ, որ փոքր ժամանակ խաղում էինք, պապիկը արհեստանոցում աշխատում էր, մտնում էինք մոտը, ես էի Սյուզին էր, շատ էր սիրում մեզ հետ զբաղվել, խաղալ, շատ ուրախ և շատ ուրախ պապիկ եմ ունեցել, որին շատ եմ սիրել։ Հիշում եմ հայրիկի հետ, երբ որ մենք աշխատում էինք, հայրս շատ մեծ թեորետիկ կողմերով շատ մեծ խորհուրդներ է տալիս, որտեղ ինքը շատ բաներ տեսել, բնությունից էլ ուներ այդ ներքին ճաշակի զորությունը, գույնային առումով, ծախնդրությամբ, և հիշում եմ շատ դեպքեր էլ, երբ որ ես վերադառնում էի Ֆրանսիայից, բոլոր տեսակի խոսակցություններից հետո
կապած բարեկամների, հարազատների հետ, արդեն մենք սկսում ենք մեր պրոֆեսիոնալ հարցադրումները։ Իրեն շատ է հետաքրքրում Ֆրանսիայում կամ ուրիշ երկրներում, Անգլիայում ինչպես են աղեղի մազերը դնում, որտեղ էստեղ ինքը մեծ համբավ դեր բերեց, որպես նաև աղեղի վերանորոգման։ Հետաքրքրությունը մյուս վարպետների կողմից, ասենք Լաքի, երբ որ իս աշխատանքս վերջացնում է և ինքը դիտում էր, իհարկե միշտ դիտողություններ էր անում, և դա շատ լավ է, որովհետև ես միշտ խուսափում եմ այն բարեկամեցողական տարբերակներից, երբ խոսում է, որ ամեն ինչ լավ է, լավ է, լավ է, ես նման խոսակցություններ ինձ չեն հուզում։ Ես շատ ված եմ դնում, երբ որ խոսում են իմ աշխատանքների, ցանկությունների, ճակերտավոր թերությունների կամ ավելի զարգացման այդ պրոցեսների մասին։ Դա է, որ արվեստագետին տանում է միշտ դեպի առաջ։ Այսինքն, ես իմ բնավորությամբ իմ մեծ պայքար կա միշտ տատանվան, սա է ճիշտ, նա է ճիշտ, սա է սխալ, թե նա է սխալ, դա էլ է տալիս հնարավորություն, որպեսի աշխատանքի մեջ գնաս առաջ, այսինքն լճացումից խուսափում ես, որը շատ կարևոր է։ Սամվել Երիցյանը բազմաթիվ միջազգային մրցույթների դափնեկիր է։ Առաջին մրցույթը, որին նա մասնակցեց, Կրեմոնայում կայացած մրցույթն էր, Կրեմոնան Ստրադիվարիուսի հայրենիքն է, և այնտեղ Սամվելը արժանացավ դիպլոմի։ Սամվել Երիցյանի պատրաստած գործիքներով նվագել են հայ նշանավոր երաժիշտներ, այդ գործիքները կարելի է հանդիպել աշխարհի տարբեր երկրներում։ Վերջերս, որ կայացավ իմ աշխատանքային ստեղծագործական երեկոն, նշվեց, անվանը երաժիշտները կատարեցին ստեղծագործությունները,
Ես շատ պատկերացնում եմ, եթե հայրս ողջ լիներ եւ այդ երեկոյին մասնակցեր, ինչ ոգևորություն, ինչ ներքին հուզմունք, ներքին հանգստություն ու միաժամանակ բավարարությունը, որ ինքը կարողացավ իր տիրապետած արվեստը փոխանցել իր զավակինի որդուն անձինս ինձ։ Այնպես որ կյանք է, կապրենք, կտեսնենք։ Երբ որ տվյալ վարպետ ունի հաջողություն միջազգային մրցույթներում, դա մի դուր է բացում արվեստագետին, որտեղ եթե դու արդեն ունես միջազգային ճանաչում, դա նաև պարտավորություն է, որովհետև բոլոր մրցույթներին ներկայանալ, աշխատանք ցույց տալ, դա ինչ-որ մի փոքր սահմանափակումներ են ազատ, որպես ազատ արվեստագետ աշխատել, որտեղ այնտեղ կան չափային իմաստով սահմանափակումներ, որ պետք է անպայման սա այսպես լինի, սա այնպես լինի, եւ դրանից հետո, որ դու անուն ես արդեն ունենում որպես դափնեկիր մրցույթների, արդեն այդ շրջանից հետո է գալիս այդ ամենակարևոր շրջանը, որ արվեստագետը իր եսը պետք է ասել, եւ այդտեղ է, որ շատ երաժիշտ կատարողներ էլ, այսինքն արվեստի աշխատողներ, կամ ունենում են հաջողություն, կամ մնում են իրենց այդ փոքր շվակում։ Այդ իմաստով գործիքաշինության մեջ դա ավելի դժվար է, որովհետև բոլոր մեծ երաժիշտները, կատարողները ձգտում են, եւ դա այդպես է ոչ միայն իմ փորձով, ունենալ հին 17-18-րդ դարի մեծ վարպետների աշխատանքներ։ Այդ իմաստով ժամանակակից վարպետների գործը մի քիչ դժվարանում է, որովհետև պիտի գոնե այն աշյանի կատարելության հասնես ձայնային իմաստով եւ աշխատանքով, որպեսզի տվյալ երաժիշտը ցանկություն հայտնի ժամանակակից գործիքի վրա նվագել։ Այդտեղ է, որ այդ տարիների աշխատանքից հետո արդեն բոլորը մտածում են, սա այս վարպետը դարձավ, թե մնաց այն ժամանակվա, ասենքան մրցույթային վարպետը։